Անունս Թովմաս Օրդանյան է։ Մենք համագործակցում ենք Օլիմպավանի հետ։ Ես բասկետբոլի մարզիչ եմ եւ խնդրում եմ, որ մեր Օլիմպավանը բացեն, մեր լավ բալիկներ, որ սենց պատերի տակ նստած են, սպասում են, որ երբ պիտի զալը բացվի, որ մի րոպե շուտ պարապեն, այդ հնարավորությունը չունենք։ Պարոն Օրդանյան, փաստացի մեր Հայաստանի սուպեր գավաթակիրն է նաև մատնվել պարապուրդի, բասկետբոլիստները չեն մարզվում։ Ինչ խնդիրներ են ընդհանուր առմամբ գլոբալ առաջ գալիս։ Գլոբալ առաջ են գալի, որ ներկայիս պահին մենք միջազգային մրցումներ ենք անցկացնում ներկա պահին բասկետբոլի առումով, որը որ մեր Հայաստանի հավաքականի 16 տարեկանների տղաներին, որը որ մնում էին Օլիմպավանի սպորտ բազայում, որը որ պայմանները շատ միջազգային համապատասխան է եւ շուտ, առավոտ շուտ գալ երեխաներին դուռը թակել, ասեն 5 րոպեից շենքը ազատեք, մի քիչ չեմ տեսնում դա ճիշտ։ Քանզի սա մեր Հայաստանի անունն է, մեր դրոշի անունն է ու չմոռանանք, որ սպորտսմեններ են, դա լինում է բարեհոգեբանական ճնշում։ Երկու խաղ շատ լավ խաղացին, երրորդ խաղը այդ դեպքից հետո ես դաշտում նստած նայելուց եմ եղել, թիմը вообще ուրիշ ձև էր խաղում, որը որ դիմացի թիմը Մալտան էր, թույլ թիմ էր, բայց տղաները շատ վատ են խաղում ու ես մտածում եմ, որ դա տղաների վրա են ազդել է այդ առավոտյան իրանց շուրջ արթնանալը, գրաֆիկից սաղ զրկվելը, տեղափոխվելը ստեղից, մի խոսքով, մի քիչ սպորտին մեծ վնաս է սա, որովհետև մեծ կոմպլեքս է, ներկայի պահին բասկետբոլը մենակ 200 հատ բալիկ է ստեղ պարապում։ Դուք պատկերացնում եք 200 հատ երեխուն այսօր ասել ենք նստեք տուն այս շոգ օրերին եւ մի մարզվեք, բայց սպորտսմենը, պրոֆեսիոնալ սպորտսմենը պետք է ամեն օր մարզվի ու ճիշտ մարզվի, նորմալ պրոֆեսիոնալ դաշտերում, եթե հնարավորինս կա։ Իսկ մենք ունենք դա, այսօր փակ է, բոլորը անգործության են, մեկը ես նորմալ աշխատում իմ սաներիս հետ, այսօր մենք էլ մեր խնդիրներն ունենք, մենք էլ մեր պրոբլեմներն ունենք, չեմ ուզում տեն շատ բարձրաձայնեմ իմ պրոբլեմների կամ մյուսի պրոբլեմ, բայց եկեք մի հատ հասկանանք, որ սա սպորտ է։ Ու սպորտը շատ կարևոր է, մեր առողջ ապրելակերպն է, մեր բալիկները, մենք բոլորս ամենտեղ ասում ենք, որ մանկապատանեկանից պիտի սկսեն բալիկներս պարապել սպորտով, որ իրանց առօրյան լինի ամենալավ առողջ վիճակը։ Բայց այսօր մենք դուրս է գալի, որ Օլիմպավանի նման կոմպլեքսը փակում ենք եւ բալիկներին ասում ենք գնացեք տունը նստեք կամ իջեք շոգին հայատները կամ չգիտեմ։ Ամենայն դեպս ես շատ վատ եմ զգում, որ սպորտին անդրադառնում է այս ամեն ինչը, ցավում եմ ամեն ինչի համար։ Ես կուզեի, որ գլխավոր, այսպես ասած, պահանջը ձևակերպեք, հա, այն ինչի համար եք հավաքել եւ ինչ եք պահանջում ի վերջո։ Պահանջում ենք եւ խնդրում ենք, որ Օլիմպավանը բացեն, բոլոր մարզիչներովս մտնենք, ադմինիստրացիան մտնի, սկսենք մեր բուն աշխատանքային գրաֆիկով պարապելը, որը մեր բալիկներն գան, պարապեն, մարզվեն։ Բուն թեմային, հա, բուն խնդիր, ինչից է այս ամեն ինչը առաջացել։ Ինձ թվում է, նայեք, նայեք, գիտեք ոնց, բոլոր մարզիկներս է պրոֆեսիոնալ եւ դասական մարզիչներս կամ եկեք պոլիտիկան չխաղենք սպորտի հետ, բայց եթե պոլիտիկան ուզում է սպորտին խանգարի, արդեն փաստորեն խանգարել։ Հա, խանգարել է։ Ես կուզենամ, որ անկես մեր Օլիմպավանը բացեն, եւ ամենավերջում եք ասեմ Գագիկ Ծառուկյանին ազատություն լինի, քանի որ 17 թվին այս կառույցը պարոն Գագիկ Ծառուկյանին շնորհիվ է բացվել, որ ես 94 թվից մարզիկ եմ եղել, իմ կյանքի մեջ չի եղել Հայաստանի Հանրապետությունում, եւ 17 թվին մտել եմ այս դաշտ, իմ համար սա բում ա եղել։ Ու այսօր միջազգային որ մարզիկն է գալիս է, տարածաշրջանում իր համար սա շատ լավ կոմպլեքս է, մարզվելու, ապրելու, սնվելու, մարզվելու բոլոր պայմանները ստեղ կա։ Ու սենց կոմպլեքսը փակել ու ասել սա պոլիտիկա է, չեմ ընդունում։ Վերջում մի հատ էլ ներկայացեք ձեր անուն ազգանունը։ Թովմաս Օրդանյան։ Օրդանյան։ Այո։